Հրաշագործ նրան է, հեղինակ Ժասմին Հայրաբեդյան։ Նրանեն 16 տարեկան հրաշագործ հայուհի մնե, անոր գյանքը լի է գաղտնիքներով, որոնք կբացահայտե Հայաստանը չարեն բրգելու իր պայքարի ընթացքին։ Մասիսի լանչին քաղաքը կարծես կքնանար։ Երբ պաղպաղակ քնելու պահուն, նրան են նկատեց երեխաներ, որոնք կքարգոցեին փողոցի կատուներն ու շուները։ Անչխայնացած արձագեց իր երկար մազերը, բայց չհասկացավ, թե ինչպես մազերուն ձայրով մեկ կողմ նետեց երեխաները մեկը, իսկ մյուսին վրա օդ փչեց ու սարեցուց։ Կենթանիները վախծած փախան, իսկ կատուները մեկը, որ սև էր և ոտքին վրա ջերմակ նշան մուներ, մոտեցավ նրանեին։ Նրանեն գադուն իր հետ դունդ արավ ու մեծ մայրիկին պատմեց, թե ինչ տարօրինակ բան պատահեցավ իր հետ։ Մեծ մայրիկը նրանեին պատմածեն զարմացած, անընդհատ ինքներեն հարց կուտար. «Արդյոք սկսավ»։ Գիշեր, երբ գադուն մտավ նրանեի սենյակ, մեծ մայրիկ ընկատեց ոչի նշանը ու բորաց։ Բասը նրանեն կնացած տեղեն վեր թռավ ու զարմացած հարցուց։ Ինչ եղած է մեծ մամա, ինչ բաս, ով է բասը։ Մեծ մայրիկը որոշեց նրանեին պատմել իր կյանքի ամենամեծ գաղտնիքը, որ պիտի փոխեր գեղեցիկ հայուհիին կյանքը ու հասավ։ Ձնածդ պահուն տարօրինակ ու հատուկ կայծակմը հրաշակործ հարցուց քեզ։ Նրան է թուն հրաշակործ հերոսուհի մնես։ Ընդրյալ, թուն պետք է ավարդին հասցնես իմ գիսած ծկած գործս։ Այդպես կուզե դիեզերկը, քու դժվար առաքելությունդ սկսած է։ Ես չգրծա հաղթել չարագործներուն, թուն պետք է հաղթես։ Նրանեն զարմացած հարցուց. Ինչ չարագործներ, ինչ ընդրյալ։ Մեծ մայրիկը նրանեին պատվիրեց երկիրը փրկել չարագործ գոդեն, սենչեն և բասեն, որոնք ուզեն դիրանալ իրենց երգրին, բայց տեսնելով նրանեի վախծած աչկերը, պահ մը հիասթափություն ապրեցավ։ Մեծ մայրիկ, իսկ ուր են ծնողները, ստուն երբեք այս հարցումին չես պատասխանած։ Մեծ մայրիկը նրանեին պատմեց, թե ինչպես իր շատ երդասար ծնողները, մտածելով, որ նորածինը կխանգարի իրենց կյանքը, ցկած են իր մոտ և հերացած։ Նրանեն այս լսելով, համացայնեցավ հրաշագործություններ ընելով, աշխարը փրկել չարագործներեն, որպեսի հայրն ու մայրը լսեն այդ մասին, հբարդանան իր մով և վերադառնան։ Այդ ընթացքին, գադուն լսելով այդ բոլորը, մեկ կողմ քաշվեցավ և ոչի նշանը սեղմելով շշնջաց. «Ալո, դիրագալ, ես կդաձեմ զինք, ինչ ենեմ»։ Ոչեն լսվեցավ բասի ձայնը, որ գսեր, թե պետք է բոլոր չարագործները շողովի հրավիրե սև թաղամաս։